Eskiden eskan avtobus esmen beril. Bu buren beril. Nas akat avtobusları turistler için rayonlar için bekliyor. Ama şöyle bir meeting fotoğrafı için. Sen asank Տերյանի հետ խաչմերուկը Այդ Տերյան փողոցն ուներ, ես էլ Սայատնովայի վրա եմ կանգնած։ Երջանի կանգությունը դպրոցից տուն է գնում։ Այդտեղ Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցն է առաջվա Կրուպսկայի։ Այսենց մեքենաների հոսք է Տերյանի վրա, տեսնում եք։ Հեսա փողոց անցնենք դեպի ընդոր։ Ստեղ էլ են մայթը կերել, բայց ոչինչ չէ, բաց չի նայվում։ Ոնց էլ են անգլական առանձնատներ կան են ձեր։ Մենք են կողմից եկանք, Տերյանն է անդեղ։ Տեսնում եք, չէ, չի ուզում կալասկա նստի։ Տեսմայրը, համերեխուն է տանում համ կալասկին։ Ստեղ մի այսպես խանութ է։ Երկու տարի առաջ լավ շուխուրով բանով բացեցին թանգանոց, հիմա փակ է, չգիտեմ ինչի։ Այսօր այստեղ հեսա մոտենանք նայենք։ Ռաֆայել Իսաբեկյան, ժողովրդական նկարիչ, այս տանը ապրել և ստեղծագործել է։ Հիմա սենց ենք գնում, հա, դեպի Ֆրանսիայի հրապարակ։ Այս դիմացի մայթը ավելի հավես է ոնց որ, ամհով է, նստարաններ կան դրած, մի խոսքով մայթով սխալվեցի։ Ոչ մի բանն էլ չեմ սխալվել, ստեղից էլ Զատո օպերան է լավ երևում։ Եմ ես, գիտեք, միշտ ինչ-որ չունեմ, էդ եմ ուզում։ Աղջկեք ինչ-որ, ինչ են անում, ամառային սրահն են պատրաստում, կատարյալ համ Ճապոնիայից, ասկացեք, գարեջուր Ասահի, Ասահին ֆոտոապարատ չէր։ Մենք են կողմից եկանք, ես այստեղ միած սուրճ կխմենք ու այս ուղղությամբ կգնանք։ Սաց։ Այ ասպասելի սենց մատոշ գամբում հայտնվեցի։ Հիմա ես ցույց տամ, ով որ ասի ես ինչ փողոցա։ Չէ, ոչ մի պրիչ չի լինի, այս չեմ ասի ինչ փողոցա, իմացեք ինքներդ ու գրեք, հատոշ գամբից նկարած փողոցը։ Մի հատ էլ ցույց տամ, ելիս ցույց տամ, որ ձեզ մի քիչ հեշտ է լինի։ Մի րոպե մեջքիս մոտ էլ ցույց տամ։ Այ օրինակ սենց մարշրուտ կայակնում։ Այդտեղ ծաղիկ են վաճառում։ Առաջի գտնողին հետո կմտածենք պրիզը։ Իրոքը էլ մի հատ ես կոմնե ցույց տամ, կարող է ես օգնի ավելի։ Լավ, ես էլ ցույց տամ։ Այ ես շենքը։ Տեսակ, արդեն պետք է գտնեք։ Ուրա, այ ներկու աղջիկն ցույց տամ, կգրեմ։ Այ շատ հեռու են, ցելի օբյեկտիվ չի մտած։ Ոչ, ներկու հատ էլ աղջիկ, եթե իրանցով կարակ փողոցը իմանաք, հրծանք ես փողոցում։ Ժամը 9-ն է, ես Նավբանջան փողոցն է,
Են արշևում Խաչմերուկնա Թումանյանի հետ։ Դենում եք անձրևը եկել, հիմա էլ ամի թետև գալի, բայց բանա սկսվել նկարահանումների ու անձրևի թշնամին, քամին, քամի է հիմա սկսը, համար անձրևը ահագին թույլ է։ Ես եկա անկյուն, ես Թումանյաննա, ես Նահումանյանը, ես ապողոց անցնեմ, ես Թումանյաննա, սե տերաշկի բանը վաճառում, ես քամու վաղթ մի հատ դիրք կա, որ ձենը չի խանգարում, բայց ոչ մի կերպ չեմ կարում հասկանամ այդ որ դիրքն է։ Գնացինք դեպի Աբովյան, ստեղ տաշիր պիցա էր, բայց փոխվեց, ինչ-որ, չգիտեմ, չարդարացրես, թե ոնց, ես Թումանյանով շարնակում ենք դեպի Աբովյան, մի քիչ անձրևը ակտիվացով, ես էլ դիմացի մայթնա, սա գիտեք ինչի տեղն է, ես առաջ ստեղ Հազարումի մանրում խանութն էր, կհիշեք բոլորդ։ Ես դեպի Նալբանդյան, որտեղից մենք եկանք, ես այդ տաշիր պիցայի տեղն է, այդ խանութը, մի րոպե մեջքիս հետևն է ցույց տամ դեպի Աբովյան, ու երևի հրաժեշտ տանք, որտեվ անձրևանոց էլ չունեմ, ով գիտի ինչ կլնի, չգիտեմ, ես է, ես էլ դեպի Աբովյան, ես էլ այդ հանրագիտարանի հիշում եք շենքներ, հիմա բանկը, դե լավ մնաք, ստեսնձ ես։